ajab sunt un armen havazioni. Iată. În 5 ne pot acum. Tot în inci catarul mai scând hascam, mai când cea catarul armen havazioni մեր ընկերնա, մեր հարազատնա, այդ բնականաբար ես չէի կարող չգալ։ Պարոն Քոչյան, իսկ կարծում եք, որ այս գործընթացը կապված է ավելի շատ նրա հետ, որ պարոն Թավադյանը ձեր ընկերն է, ինչպես բոլոր գիտենք, գաղտնիք չէ, որ աջակիցների թվում է, հա, երկրորդ նախագահի, ավելի շատ կապված է դրա դեմ, թե ուղված է մամուլի ազատության խոսքը ճնշելու դեմ։ Երևի թե երկուսը իրար հետ, բայց ավելի շատ արդեն ես կարծում եմ, որ թե մամուլի հետ կապված է, որովհետև իշխանության տարբեր արձագանքներից, այսպես ասած, հասկանում ենք, որ թիրախավորում են կոնկրետ հեռուստաալիքներ, լրատվամիջոցներ, և կարծես թե դիվիզիոնը մտնում է դրա մեջ, և երևի թե նաև սրանով փորձ է կատարվում ճնշել մամուլի ինչ որ ձև կաշկանդել, այսպես եմ կարծում։ Պարոն Քոչարյան, այս գործով ևս մեկ մեղադրյալ կա ըստ ոստիկանության դարձած որի նկատմամբ կապանամիջոցը կիրառվում է ստորագրություն չէ, ասենք Սպան Թավադյանի նկատմամբ կալանավորում, դուք այստեղ որևէ դա շատ բնական հարց է առաջաց, իհարկե, եթե ինչ-որ կոնկրետ անձատեսանյութում և պաստորեն նա ազատության մեջ է ստորագրությունով դրսում է, այստեղ հարց առաջանում, իսկ ինչ է Արմեն Թավադյանը կալանավորված։ Ես կոնկրետ միտում եմ տեսնում այստեղ, միանշանակ միտում տեսնում, նույն նայք տեսանյութը, եթե չեմ սխալվում, սեպտեմբեր ամսվա էր, չէ, նկարահանած տեսանյութը, կարծես այդպիսի բան ասեց, որ սեպտեմբեր ամսվա էր, և պաստորեն այնտեղ նաև տեսնում ենք, որ զենք կա դրված, բան կա, այսինքն քանի ամիս սպասել նոր ինչ-որ գործողություններ անելու իմաստը, եթե ասենք զենք են տեսնում, դա շատ բաներ կա, որ հարցեր է առաջացնում, որ պատասխանը ես չունեմ, ուղղակի կարող եք ընդհանրություններ անել այդ ամենի իմաստը, թե ինչու նա իսկ բանը դա է։ Եվ թեմայից դուրս, եթե կարելի է ևս մեկ հարց, կապված Գյորգի Գուդայանի մահվան հետ, ես չգիտեմ, թե դուք որքանով էիք ծանոթ իր հետ, մինչև ձեր ընտանիքն է ծանոթ, բայց ինչ կարող եք օրինակ այս գոտի գործի հետ կապված, ասենք այդտեղ տեսնում եք որևէ։ Տեսեք, Գյորգի Գուդայանի մասին ընդհանրապես ես իմացել եմ, երբ որ ինքը նշանակվել է ազգային անվտանգության ծառայության ղեկավարը, միջև էլ չեմ իմացել, այս էլ թանաբար նախ և առաջ ցավակցում եմ նրա ընտանիքին, շատ ցավալի դեպք ա եղել, ուրիշ ենթադրություն ավել քան այն ինչ կերպում ա ասվում ա չում ա։ Դուք չեք ճանաչում, որ վերջին շրջանում Ռոբերտ Քոչյանի աջակիցներից երկուսն ազատ արձակվեցին, այս թատանից ինչ-որ ակնկալիք ունեք, թե ոչ։ Ես բազմից ասել եմ, դատարանից ակնկալիք ունենալը այսպես է, կոնկրետ դատավորը հիմա այնտեղ նստած շատ լավ հասկանում է իրանից ինչ են պահանջում, կոնկրետ եթե չեմ սխալվում, այս դատավորը ամեն անգամ մեր հետ կապված գործերով կայացրել այն որոշումը, ինչ որ իրանից ակնկալել է դատախազությունը, այս կոնկրետ այս դատավորից ես ակնկալիք չունեմ։ Դատարան ընդհանուր ասել, իհարկե կան պարկեշ դատավորներ, կան խիզախ դատավորներ, իրանցից ինչ որ ակնկալիք լինում է, որ հնարավոր է օբյեկտիվ լինեն, իրականացնեն արդարադատություն։ Կոնկրետ այս մասով, ոնց որ ասած, վատ նախադեպ ունենք իր մասով, դրա համար անկեղծ եթե լինեմ, քիչ ակնկալիքը։ Որ դատական պրոցեսը մասնակցում։ Ես ասեցի, ինչպես եմ գնահատում, կոնկրետ ճնշում է նախ կարծիքով մամուլի նկատմամբ, իրենց ոչ հաջող մամուլի նկատմամբ, երկրորդ էլ նաև մեր հետ կապված մեր մտերիմ ունելու համեմատի, կարծում սրանով ապահովված ես ամեն ինչ։ Պարոն Քոչյան, երկրորդ նախագահի տեսակցությունների հետ կապված տեսանյութը, այնուհետև որոշ ժամանակ անց նաև ազգային անվտանգության ծառայությունը տեսանյութ տարածել Դիանա Հարությունյանը, ով կրկին ասել էր, որ աջակից է, հնարավոր է, որ լինեն նոր ձերբակալություններ, նոր ձերբակալություններ, նոր
գործեր։ Գիտեք, դա շատ էսպես, այսինքն այն մյուս դեպքում, ոստիկանության տարածածի դեպքում, նույնիսկ ես գրեցի, որ հասկացել եմ մասին, ախոսքը այդ մարդուն եղել է, տեսնենք այստեղ ճանաչենք, բայց մյուս մասով ընդհանրապես ինչ-որ զավեշտալի, ծիծաղալի, ինչ-որ մի հատ տեսանյութ էր, փաստորեն դեմքը փակված, ձայնը փոխված ու ինչ-որ օրեր անցան, հիմա ինչքան ժամանակ անցավ, ոչ մեկ չի աջակիցների նույն շրջանում, չի հասկանում դա ով կարող է լինել։ Սա ինչ-որ մի հատ բեմականացում էր և կարծում նպատակը ակնհայտ էր ու դա ցույց տվեց նույն վարչապետի գրառումը, չէ՞, որ պարզվեցին քաղաքական կապերը, ի՞նչ քաղաքական կապերի մասին է խոսքը։ Ինչ-որ մի օր առաջ բան է գրվում, հետո տես մի օրվա մեջ աղացեն բացահայտում է, հետո այդ նյութն է, հետո ինքն նորից գրառումը անում, որ այ իր քաղաքական կապերը բացահայտվեց, ինչ-որ ակնհայտ մի հատ բան է նորից փորձել վարկաբեկել ամենից բարձր մակարդակով։ Հիմա ուր է, ես պահանջում եմ ամենայն ասենց օրենքի խստությամբ, օրենքի պահանջով այդ ամեն ինչը արվի ու նախ եւ առաջ բացահայտի ով ընդհանրապես այդ մարդը, ինչ կապ ունի մեր հետ, միթե հիմա ով ինչ հիմարություն ասես կարող է գնանի, վերջում ասի ես աջակից եմ կամ ես սխալ եմ համարում կալանք ու դա ոչ իմ բան չի նշանակում։ Պարոն Քոչարյան, երկրորդ նախագահի տեսակցությունների հետ կապված կային սահմանափակումներ, մեկ որդին չէր կարողանում իրեն տեսակցել, ինչպես նաև թորնիկներից մեկը, եթե չեմ սխալվում, դեռ շարունակվում է, ասում են, թե սահմանափակումները վերացվում են։ Չէ, նույն ձև է, հիմա քանի որ արդեն գործը դադարանում է, այդ բոլոր հարցերը պետք է լուծվի դատարանի միջոցով, այսինքն միջնորդությունների միջոցով դա պետք է արվի, բայց քանի որ նիստերում այս պահին կարծես թե ավելի կարևոր քննարկման հարցեր կան, դրա համար դա չի տրվում, բայց ստում է դա ինչ-որ ձեր ասացություն, ամեն հավատարմի ասա։